Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի խոսնակ Վահրամ Պողոսյանը Facebook-յան էջում գրում է. Գյանջայի ռազմական օթանավակայանը հոդս ցնդեց. Առաջին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից էլ հայտնում են, որ հակառակորդը շարունակում է խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը թիրախավորել միջազգային մարդասիրական իրավունքով արգելված զինատեսակներից։ Պաշտպանության բանակն արդեն իսկ հասցնում է հզոր հարվածներ Ադրբեջանի խորը թիկունքում տեղակայված կարևորագույն ռազմական օբյեկտներին։ Լարվածությունը հակամարտության գոտում ևս մեկ աստիճանով բարձրացնելու ամբողջ պատասխանատվությունն ընկնում է ադրբեջանական կողմի վրա։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը ԵՌԲԿ-ին հայտնել է, որ Ռուսաստանը միայն Ադրբեջանի եւ Հայաստանի համաձայնությամբ կարող է իր խաղաղապահներին ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Խաղաղապահները կարող են մուտք գործել միայն երկու կողմերի համաձայնությամբ, ասել է Պեսկովը։ Հիշեցնենք, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանելով լրագրողի հարցին, թե կցանկանա արդյոք տեսնել ռուս խաղաղապահներ Ղարաբաղում, ասել էր, որ նման խնդիրները ավելի լայն համատեքստում կարող են քննարկվել ՀՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը Facebook-յան էջում գրում է. Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ եւ մերձավոր արևելքից փոխադրված օտարերկրյա վարձկանների զանգվածային ներգրավմամբ շարունակում է լայնամասշտաբ պատերազմական գործողություններ Արցախի Հանրապետության դեմ։ Հեռահար հրթիռների եւ օդուժի կիրառման փարվածներ են հասցվում Ստեփանակերտ եւ Մարտակերտ քաղաքներին։ Ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի քաղաքացիական բնակչության եւ քաղաքացիական ենթակառուցվածքների միտումնավոր թիրախավորումը միջազգային հումանիտար իրավունքի կոպտագույն խախտում է եւ այն լիարժեք պատասխանատվություն է կրելու պատերազմի այս հանցագործության համար։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանն իր էջում գրում է. Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը պաշտոնապես տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի ուղությամբ որևէ տիպի կրակ չի վարվում։ Թուրքիայի վերջին տարիների աննախադեպ ագրեսիվ արտաքին քաղաքականությունն ազդեցություն է ունենում Անկարայի հետաքրքրության դաշտում գտնվող երկրների վրա։ Այս մասին գրում է The Jerusalem Post-ը, շեշտելով, որ Լեռնային Ղարաբաղում վերսկսված հակամարտությունը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմից դիտարկվում է որպես նոր նպատակ իր իմպերիալիստական հավակնությունների համար։ Այդ իսկ պատճառով ինքնիշխան Հայաստանը ենթարկվում է Թուրքիայի հարձակմանը։ Աղբյուրը նշում է, որ անգամ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բախումների բռնկումից առաջ Սեպտեմբերի 19-ին սիրիական աղբյուրները բացահայտել են, որ Թուրքիան սկսել է կամավորների հավաքագրել Սիրիայի հյուսիսային Աֆրին քաղաքում նրանց հետագայում հակամարտության գոտի տեղափոխելու համար։ Հաղորդվում է, որ վարձկաններին տեղափոխել են վերապատրաստման ճամբար Թուրքիայում, որտեղից էլ նրանք թուրք զինվորների հսկողությամբ մեկնել են Բաքու։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը վերադարձել է առաջնագծից։ Տեղեկությունը փոխանցել է ինքը Արցախի նախագահը Facebook-յան գրառմամբ։ Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ վերադարձա առաջնագծից։ Եղել եմ տարբեր հատվածներում, ամենուրեք հարկա է ոգևորություն, սխրանք, հերոսություն։ Մեր հաղթանակն անկասելի է, քանի որ մեր պաշտպանների ցուցադրած վարքը հայ ժողովրդի հավաքական ուժի եւ հարատեվության բացառիկ դրսեւորում է, նշել է Արցախի Հանրապետության նախագահը։ Հիշեցնենք, նա հոկտեմբերի 3-ին հայտնել էր, մեկնում է առաջնագծ իր բաժին մարտը մղելու։